դրդում հայացքով մի նայիր, մի այս անձեռք թևին, ընկեր սիրելի։ Հպարտանում եմ այնքան իմ անձեռք թևով, որ դատարկ թևում շինելի, զգում եմ ձեռքիս ջերմությունն էլի։ Կա, կա իմ ձեռքը, ձեռքս կա, զգում եմ անմատ մատներիս հազարավոր երախտագետ ձեռքերի հաճերի սեղմումը։ Ընդունիր, ընկեր, իմ հպարտ դիմումը, դրդում հայացքով մի նայիր, մի այս անձեռք թևին, հպարտացիր ինձ հետ, որ այն ձեռքը, որին հավատացիր, հայրենիքի համար չխնայեց ոչ իրեն, ոչ թշնամուն։ Ես կորցրի նրան, և լացող աչքերով մահվան դեմ սուր քրկջացի, քանզի ձեռքս իր վերջին պրկումով անողոք բռնել էր թշնամու կոկորդը ամուր։ Հպարտացիր ինձ հետ, չէ որ լիքն է իմ հոգին սիրով անտակ, չէ որ լիքն է, լիքն է շինելիս թևը դատարկ, հպարտացիր ինձ հետ։ Գործն է մարդու պատկերը կյանքում, կյանքը բոլորին կհարցնի ազդու, ինչ ես արել դու։ Պոետը թող հպարտանա իր գերող երգով, Քարտաշը շենքերի համար այս բարձրահարկ, ես կկանգնեմ աշխարհի դեմ իմ կտրված ձեռքով, հպարտ, անդող, զինվորս հաղթող։ Թող չլինի ձեռքս, ձեռքեր կան, երգեր կան, կյանքը կա, որոնց համար, մարտերում համար, ձեռքս չխնայեց ոչ իրեն, ոչ թշնամուն։